Իհարկե, մանդատների հարց, մեր վայելելու հարցը կարծոմշտական օրակարգի հարց է, որտեղ վերջո մանդատ վերցնել կամ դնելու հիմքում, դա այս իշխանության դեմ էֆեկտիվ պայքար տալելու և արդյունք ունենալու գլխավոր հարցն է։ Կոնկրետ իշխանասարի Սյունիքի մարզի կամ Արցախում ստեղծված իրավիճակի հետ կապված, ինքս վերջին մեկ անցման ընթացքում երկու անգամ եղել եմ Արցախի Հանրապետությունում, երկու անգամ եղել եմ Սյունիքի մարզի տարբեր բնակավայրերում, Սիսիանում, Գորիսում, Կապանում, Մեղրիում և այս տեսանկյունից իրականում խորհրդան ներկայացնող պատմությունները և հատկապես դիմադիր ուժերը ունեն երկու գլխավոր նպատակ. Առաջինը լինել այնտեղ, որտեղ կա դրանց անհրաժեշտությունը, և երկրորդը հանրության հետ ճիշտ կոմունիկացիա ստեղծել նաև տեղերում, իհարկե նաև այսպիսի քննարկումներ են հանրության հետ ճիշտ կոմունիկացիա ստեղծելու նաև հնարավորություն, բայց ես ինքս համարում եմ, որ տեղերում ըստ մարզերի, ըստ բնակավայրի և ըստ խնդիրների աշխատելը առաջնահերթություն է։ Ես նաև ուզում եմ շատ կարճ անդրադառնալ մեր այսօրվա ստեղծված իրավիճակին, քանի որ եթե այս խնդիրները մենք քննարկում ենք առաջին հերթին անմիջական սպառնալիքների ներքո, ապա մի ցուցիչ կա, որը վերջին կես ժամվա ընթացքում է նաև հետաքրքիր ձևով ընդգծել, սկսեմ դրանից։ Պատերազմի ընթացքում և պատերազմից հետո Հայաստան ուներ պաշտպանության նախարար, որը փոփոխության ենթարկվեց Դավիթ Տոնայարով, Արշակ Հարությունյանով, հետագայում Արշակ Կարապետյանով այսօր արդեն օրերներ առաջ հայտնի դարձավ, որ մեկ տարվա ընթացքում մենք ունենք արդեն 4 պաշտպանության նախարարը։ Գիտեք, առաջնահերթից միգուցե մի փոքր պրիմիտիվ թվա, բայց խոսել անվտանգության համակարգի մասին, խոսել պաշտպանության ոլորտում իրականացված քաղաքականության մասին այն պայմաններում, երբ որ մեկ տարվա ընթացքում 4 տարբեր պաշտպանության նախարարներ են հիշատակվել, կարծեմ արդեն այս տեսանկյունից ինքնին իրավիճակը բավականին անվերջանում է։ Դեռ չեմ խոսում գլխավոր շտաբի պետի փոփոխության մասին, չեմ խոսում գլխավոր շտաբի պետի տեղակալների փոփոխության մասին, չեմ խոսում բանակային կորպուսներում տեղ ունեցած փոփոխությունների մասին, իվերջո նաև մենք պատերազմից հետո պաշտպանության բանակի հրամանատարական կազմի փոփոխության ընթարկվեց պաշտպանության բանակի հրամանատարը, և մենք մտել ենք, այսպես ասեմ, կադրային շրջապտույքի մեջ, որից նույնիսկ դուրս գալու հեռանկարները այս պահին տեսանելի չէ։ Այս պայմաններում խոսել երկրում տեղի ունեցող պաշտպանական համակարգի դուրս գործընթացների մասին, կարծեմ որևէ ձևով արդեն իսկ դիմաց չունի։ Իհարկե ես կարճ սրան զուգահեռ կանդրադառնամ նախատեսվող փոփոխություններին, որոնք իրականում ունեն հանուն, ունեն վերնագիր, բայց չունեն բովանդակություն։ Հայաստանը 8 ամիս է խոսում է օրինակ զինված ուժերի արդիականացման մասին, կոնցեպտի մասին, բայց իրականում դա ինքնին գոյություն չունի։ Այդ պատերազմյան իրավիճակի առաջին քայլերից մեկը անկախ քաղաքական դիվանագիտական մակարդակում տեղ ունեցող գործընթացներից պետք է դառնալ Հայաստանի անվտանգության համակարգի վերականգնումը, վերաձևավորումը և մոդեռնիզացիան, սակայն այս 3 իրար փոխկապակցված գործընթացներում որևէ իրական փոփոխություն տեղի չունեցել։ Եվ այս պահին, եթե պրոյեկտն ենք այս ներկայացվածը վերջին մի քանի օրերի ընթացքում սահմանի տարբեր հատվածներում տեղ ունեցող իրադարձությունների, իսկ ինչ ունենք մենք, Արցախում ունենք 1 ամսվա ընթացքում 2 խոցված քաղաքացիական անձ, Հայաստանի սահմանի տարբեր հատվածներում ունենք 2 հատվածում տեղակայված ադրբեջանական անցակետեր, Ադրբեջանը սահմանի մեծ հատվածով Վայոց-Զոր, Եղարքունի և Սյունիքի հատվածում վերադիրքավորում է իրականացնում և էականորեն բարելավում իր այն դիրքերը, որոնք առանց այդ էլ բավական են լավ պայմանները էին ապահովելու հետ պատերազմական իրավիճակում, և ունենք Հայաստանի զինված ուժերին բանակին հասցված հարվածներ, հեղինակազրկում և այլն։ Երևի նորմալ չեմ ասի, եթե նշեմ, որ իհարկե սա ունի մեկ պատճառ, այդ պատճառը Նիկոլ Փաշինյանն է, և ցանկացած խնդրի քննարկում
մեր երկրում, եթե որ բաղադրիչի կողմից է գանք, անվտանգային, ներքաղաքական, արտաքին քաղաքական թե մեկ այլ տեսանկյունից, մեկը այս ամեն ինչի հիմքում դրված է Նիկոլ Փաշինյան և Հայաստանում գործող ցանկացած ուժ, կլինի խորհրդանական, արտախորհրդանական, քաղաքական, հասարակական, առհասարակ, ցանկացած առողջ ուժի համար, ցանկացած գիտակից մարդու համար, մեր երկրում այս խնդիրների լուծումը պետք է սկսել ուղղակի Նիկոլ Փաշինյանի տոփոխությունից։ Շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, մի հարց ձեզ նայելուված, հա, ես կուզենայի մեկ երկու բառով ներկայացնել, ես ինչի եմ անընդհատ շեշտադրում սա, որովհետև դուք խորհրդարանում եք, ես ուզում եմ հասկանալ խորհրդարանական ինչ գործիք չի կիրառել նախկին ընդդիմությունը, որի սխալները ես բազմաթիվ կարող եմ թվարկել։ Եվ ինչ գործի կամ դուք նշեցիք, այո, միակ մարդը Նիկոլ Փաշինյանը ձեր գործընկերների շարքերում, որ այսօր պաշտոններ են զբաղեցնում խորհրդարանում ընդդիմության քվոտաներով, կային մարդիկ, ովքեր անձամբ ասում էին, որ պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի հետ գտնվել ազգային ժողովի դահլիճում, մասնակցել կառավարության հարց ու պատասխանին, դա հավասարազոր է պղծել երաբրվրը։ Եվ ես ձեզ անկեղծ ասեմ, շատ դեպքերում ես համաձայնել եմ իրենց գնահատականի հետ, եկել եմ և ԲՀԿ քաղաքական խորհրդում ներկայացրել եմ, որ միգուցե գրավեն կամբիոնը, ես լինելով 17-ի համակարգող խորհրդի անգամ Նարեկ Սամսոնյանի հետ բազմաթիվ անգամներ քննարկել եմ հարցերը, միգուցե գրավեն կամբիոնը, թույլ չտանք մոտենա ամենի խոսել։ Հիմա ես ուզում եմ լսել, ինչ հարց չի տրվել պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի, որ մտածում եք, որ ահա այս հարցը տալու եք և Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փրվել է, դուք կարծում եք կա այդպիսի հարց, որ իրեն տալու եք, կամ կա այդպիսի իրավիճակ խորհրդարանի ներսում, որ ստեղծելու եք, որ իրեն հնարավոր լինել կցել թակարդը, ես իսկապես ուզում եմ օբյեկտիվորեն ստանալ հարցերի պատասխաններ, որովհետև ես չեմ ուզում, որ ամեն առավոտ մենք զարթնենք և տեսնենք, որ ինչպես Անդրանիկ Քոչարյանն ասում, դե բուդկա է էլի, ես հիմա առաջարկում եմ թուրքերին մի հատ բուդկա տանեն, դնեն այս դիմացում Անդրանիկ Քոչարյանի տան դիմաց, դե բուդկա է, թող մնան, ինչ արել է, որ տան մեջ, հենց տան մեջ տանեն, դնեն իրա տան մեջ, ասենք ննջասենյակից ճաշասենյակ գնալու այդ վիրտ հատվածում, այդ կարիդորի վրա տեղադրեն մի հատ բուդկա, այսպես ցինիկաբար խոսել սեփական երկրի մասին, երբ որպես Սյունիքից ընտրված պատգամավոր երեք գիշերվանից ինձ զանգում են ծնողներ, լաց են լինում, ասում են ինչ է, կարող է էվակուացնելու են, կարող է մի բան ասեք, որովհետև պետական որևէ կառույց որևէ բան չի ասում։ Հիմա ես ինչի եմ ձեզ այս հարցը տալիս, եթե այստեղ նստած լիներ X պատգամավոր, այդ հարցը չէի տալ, որտեղ ես գիտեմ, որ ձեր դաշինքի 4 հոգանոց հատվածը, ինչի գիտեմ, որտեղ վստահաբար գիտեմ, որ եթե երրորդ նախագահ ասում է դրեք մանդատները, դուք մի վայրկյան անգամ չեք քննարկել դա, բայց ես գիտեմ պատգամավորներ, որոնց գլխին Կալաշնիկովը պահես, իրենք տարբեր պատճառաբանություններ կդնեն, բայց եթե անհրաժեշտություն լինի ստեղծելու խորհրդարանական ճգնաժամ, ես դրա համար եմ այդ հարցը ձեզ ուղղում, մյուսին այլ մեկին, որ վստահ են, որ տարբեր պատճառաբանություն կբռնի, բայց խորհրդարանը, բայց գիտեք, բայց այո բա, այնպիսի հեսա հարց կտանք Նիկոլ Փաշինյանը ամբիոնից կմգնի, իրեն է հարցը ես չէի ուզում։ Մտել Նիկոլ Փաշինյանի հետ նույն դաշտ և կրիստալ իր գործիքներով, բնականաբար որևէ էֆեկտիվություն, որևէ ուժին չի ապահովել։ Իրականում հարցադրումների մասը ստեղության ես չեմ համարում, որ ինձ է ուղված, իհարկե նաև ես գիտություն ընդունում եմ, որ որոշակի մասով նաև հիշում եմ։ Իրականության մեջ կարծում եմ դեռ չի եկել այն պահը, երբ վերջնական բոլորը այն ուժերը, որոնք խորհրդանում են և չեն ներկայացնում իշխանությունը, որոնք այսօր եկել են այն վերջնական եզրահանգման, թե արդյոք իրենց համար այս պահին պայքարը առավել էֆեկտիվ դարձնելու ճանապարհ են, առաջին քայլը մանդատների հանձնումն է։ Ես կրկնում եմ, մանդատների վայր դրման հարցը ցանկացած պահի կարող է դառնալ ակտիվ քննարկման կամ օրակարգի մաս, բայց դրա հիմքում պետք է դրված լինի դրան հաջորդող
հայրերը թե ինչ է հետևելու այդ գործընթացին, ինձ ձևել է շարժվելու ընդդիմությունը և այլն։ Մյուս կոմից կա երկրորդ ճանապարհը, այլ է նաև քննարկման կամ դիտարկման ներկայացման գոնը, նաև մասնագիտական առումով հնարավորությունները, որոնք տալիս է խորհրդարանը և ներսում և դրսում պայքարի համար։ Ակնհայտ է, որ միայն խորհրդարանով պայքարը էֆեկտիվ տանելու հնարավորությունները այսօր շատ քիչ են։ Մյուս կոմից ի համար գոնե ամուսնությամբ վերևս հաստատված փաստ չէ, որ խորհրդարանի մանդատ, խորհրդարանի մանդատների վայր դնելը միանգամից էֆեկտիվ է դարձնելու մեր պայքարը։ Մեր այսօր քննարկման մասնակիցները վերևս խարսուսերի տապած իրենց մոտեցումները կներկայացնեն, որտեղ ինքը իրականում բավականին կարևոր և ինչու՞ չէ, հանգրվանային պահ է, հասկանալ պայմանական եմ ասում, մանդատները վայր դնելու պարագայում, քայլերի ինչ հաջորդականություն ունենք և իրականում ինչը մեզ կարող է տանել այս իշխանությանը ներառնելու ճանապարհը շատ ավելի արդյունավետ դարձնելու համար։ Ինչ վերաբերում է Սյունիքի և ստեղծված իրավիճակից բխող մտահոգությունները և մտավախությունները, այդվում նաև ես հետ կապ հաստատող անձանց մասով, բնականաբար նրանց մտահոգությունները օբյեկտիվ են, միաժամանակ խնդիր է նաև այսօր սահմանի կամ նրանց ցանկացած զինծառայողի անվտանգության հարցը։ Ճիշտ առաջնահերթից մենք զինծառայողի հետ խոսում ենք անվտանգության մասին, գործառութային առումով առաջինը պատկերացնում ենք հենց զինծառայողների միջոցով անվտանգության ապահովումը երկրի ու մեր քաղաքացիների, բայց զինծառայողը որ ծառայություն է կրում առաջին գծում կամ ռեզերվային դորամասում, այդ զինվորականները պետք իրենք ևս պետք է լինեն պաշտպանված։ Դա ենթադրում է համապատասխան տեխնիկական, համաշինական միջոցներով համապատված սահման, դա նշանակում է թիկունքային համապատասխան ապահովում, դա նշանակում է զինված ուժերում այնպիսի սպառազինության ապահովում, որը հնարավորություն կտա այդ մարդկանց պաշտպանելու երկիրը, պաշտպանել սահմանները և մեր քաղաքացիներին, բայց սահմանում են այդ մարդիկ, որոնք մեր երկրի համար շատ կարևոր հարաբերություն են իրականացնում սահմանին, իրենց թիկունքում պետություն չունեն։ Պետությունը բարձի թողի և հանցավոր, պետության հանցավոր անտարբերության պայմաններում մեր զինծառայողներ հայտնում են մի իրավիճակում, ինչը ես և կարծում այստեղ ներկա մարդիկ երբևէ և իրենց ամենավատ երազներում երբևէ չէին պատկերացնում։ Իրականում այս պահին մեր զինված ուժերը, մեր զինծառայողները հասարակության առողջ զանգվածի մեծ աջակցության կարիք ունեն։ Մեր զինծառայողները պետք է իրենց գործառույթները կատարեն, սակայն իրենց դիպքում զգան հասարակության շունչը, հասարակության աջակցությունը և բնականաբար առհասարակ պետության գոյությունը, ինչը այս պայմաններում որ